Մահը կարող է տանել կամ ստրկության կամ ազատության։ Եթե վախում ենք մահից, սա ստրկության ճանապարհն է։ Իսկ եթե մենք կարողանում ենք մեր քաջությամբ եւ հայրենիքի համար պայքարելով հաղթահարել մահվանը, սա մեր ազատության գրավականն է։ Հայոց բանակը, հայ զինվորը այսօր իր քաջությամբ, իր սխրանքով կերտում է ազատության ճանապարհը յուրաքանչյուրիս համար։ Բայց սիրելիներ, այսօր հայրենիքը բոլորիս համախմբման կարիքն ունի։ Այսօր յուրաքանչյուրս մեր պատասխանատվություն ու առաքելություն ունենք հայրենիքի ազատությունը կերտելու, այնպես որ հայրենիքը բոլորիս կարիքն ունի։